Պետք է առաջի հերթին անել այնպես, որպեսզի սպորտը կամ գոնե շարժումը լինի երեխայի կյանքում։ Լողը դա հիանալի կանխարգելիչ միջոց է, բայց ոչ բուժիչ։ Շատերը սկոլիոզով ուղարկում են լողի կամ պարի մտածելով, այսինքն այդ ժամանակը աշխատում է իրենց դեմ։ Ինչքան շուտ հայտնաբերվի եւ սկսի բուժումը, այնքան շուտ կհասնենք արդյունքին։ Օրինակի համար ունենք 20 աստիճանի սկոլիոզ 12 տարեկան հասակում եւ ամեն տարի այդ սկոլիոզը պետքա անկյունը դառնա 5 աստիճանով ավել, ենթադրենք, բուժումները բերում են դրան, որովհետեւ 5 աստիճանը լինի 1 կամ 2 աստիճան, այսինքն դանդաղեցնում ենք, ինչի հաշվին, բնական մկանային կորսետ ստեղծելու հաշվին։ Վարժությունները ամենակարևորն են բուժման մեջ, առաջի տեղում են, այսինքն ճիշտ կատարված վարժությունը, հետևողականությունը, դա ամենակարևորն է սկոլիոզի բուժման մեջ։ Այդ վարժությունների մեջ մտնում է յոգան։ Նայեք, յոգան ինքը շատ լավ միջոց է, բայց որպեսզի իրան մենք նայենք որպես բուժիչ միջոց, ինքը օգնող միջոց կարող է հանդիսանալ։ Բայց երեխան ունի 3-րդ աստիճանի սկոլիոզ եւ իրան ուղարկենք յոգայով զբաղվի, դա սխալ քայլ կլինի։ Այսինքն կարելի է յոգայով զբաղվել, մնացած ինչ որ բուժումներն անելով եւ կողքից զբաղվելով յոգայով, բայց յոգան բուժում է սկոլիոզ, դա մի քիչ արդեն դիագնոզ